Աստված օգնական։ Աստված օգնական։ Տեր Նշան, կարծես թե ավարտվեց Սուրբ Յոթվերք եկեղեցում պատարագը, խնդրում եմ մեզ ձեր մեկնաբանությունը որպես Շիրակի թեմի։ Նախ պատարագա նման արարողությունը մեր առաջնորդն ասում է, եւ սա արդևս կանոնական իրավունք է, որպես այդ եպիսկոպոսներին, ովքեր մտել են ուրիշի վիճակի մեջ, առաքյալներից սկսած մինչև բոլոր կանոններով ուղղակի կարգալույծ անելու, եւ նաեւ այդ քահանային, ով որ մտել է թեմի վիճակի մեջ, Միքայել Սրբազանի վիճակի, այսինքն իր տարածք առանց իր թույլտվության եւ արարողություն արել, ծիսական արարողություն։ Երեկ կարծեմ սրբազաններ էին ներկա, սա ձեզ համար 4։ 4, հա։ Դրանք են սրբազանների շարքին են, ովքեր որ արդեն իրենց դիրքորոշումը հայտնել էին, բայց մեր այսօր էլ արդեն ոչ թե դիրքորոշումը, այլ մեր սրբազանի խոսքով այս Սուրբ Խորանի առաջ իրենց հոգևոր մահկանացուն կնքեցին։ Ես նկատեցի, որ բոլոր պարագաները, որոնք նախատեսված են պատարագ մատուցելու համար, Շիրակի թեմի քահանաները դուրս էին բերել եւ որևէ պարագա չկար, իրենք էին կարծես իրենց հետ բերել։ Ինչ կասեք այս մասով, հատուկ էիք դուրս բերել, հա, կամ ինչպես իմացան, որ պարագաները դուրս են։ Դե երեկ գիտեք, իրենք ստեղ էին, չէ, որ երբ մենք այդ ամեն ինչը տեղափոխում էինք, փակում էինք եւ կնքում էինք, հետեւաբար իմացել են։ Ազգային անվտանգության ծառայությունից որ բոլոր քահանաներին են մոտեցել, փորձել համոզել։ Չէ, չէ։ Միայն այն քահանաներին, որոնց, այո, այո, ինչ ոչ թե համոզում, այլ ասում են։ Հա, համոզել չէ։ Ուրեմն ոչ թե համոզում են ժողովրդի մեջ, որ ինքը խոսա։ Հիմա մարդ եկել է, ուզում է մցնի այդ հոգևոր Ով այդ մեր վարչապետը։ Ձեր վարչապետը այդ մարդը ուզում է մարդը հոգևոր կյանքը արթնացնի։ Դու չես տեսել, մեր ժողովուրդը տեսել է։ Ի՞նչն ենք տեսել։ Ծուխը ձեզ փողը մեզ է։ Իմ ծուխը էստեղ է, բայց ծուխը չի։ Ծուխը ձեզ փողը մեզ։ Դուք եք եկել է։ Դրա համար պետք է հոգևոր կյանքը արմատախիլ արվի։ Նզովյալ, գնա այն կողմ։ Ո՞վ է նզովյալ։ Կգնաս կտենաս հերթով ոնց է թաղում հարազատներիդ, գնա։ Ո՞ւմն են թաղում։ Գնա կտեսնես։ Գնա նզովյալ։ 50 հազարնոց թաղում անող։ Գնա։ Չեք դուք արա։ 50 հազարնոց թաղում անող։ Ապացույց։ 100 հազարով կնուն քանողն են, արա, դուք էդ եք։ Ինչ ոստիկանություն դուք քեզի տանի առաջին, արա։ Տեսար, առաջինը քո քեզի տանի կեղտոտ մեկ, ամենակեղտոտ հրադողը դու ես։ Ոստիկաններին հրավիրեք։ Իրան շուրջ կառնես լրագրողներին հասկանում ես որ առ համարի մի տեղ որ Հարիցել։ Դուք տեսաք սկզբից հոգևորականի վրա են հարձակվում, հետո մեր։ Հավաքեք դրան, դրա մեղքը դուք եք լրիվ կործանվելու։ Ուրեմն բարի, Հիսուսը մտավ տաճարը, նրանք ովքեր պղծել են հանես դուրս, գնա։ Դու ես եկել այստեղ, սա իմ տունն է, դու ես մտել այդտեղ։ Բարև քեզ առաքելական, Աստված թող բերի քո դեմը։ Դուք չփորձեք ստեղ հարցազրույց տալ, դավաճան, դավաճան, Հակոբյան։